Bokçuyn. Bokçuyn. Şinarar vuvyan poğutuf. Salanum engdebi. Komitas. Վարդերը նկարվեցի։ Չէի նայում, գիտես, ինչ նկարվեց, ինչ չնկարվեց։ Չորսնաս տաս րոպեա ու ինչ կան աստիճան անետ։ 29 ես ծուց դա։ Ոգնի։ Չէ, 29-ը շատ ես ասում։ 20 26-27 աստիճան է։ Չէ, 26-ից բարձր երկու ժամ առաջ էր, 26-7։ Անայ ջան, հետո արև անգրում էր ջերմաչափի վրա։ Սխալ է սկսում ցստալ։ Բայց այնտեղ արև չկա, ես ուշադրություն դարձա։ Հետո քթի ծառի պատմությունս եղավ։ Որ քթի։ Որ ասեցի մեր պատուհանից երկու հատ քթի ծառը արել, ասի չկա տենց բան։ Ես էլ համուրանն եմ միատ շուստան երկու թթի ծառը։ Են կուխնյայի կողմի։ Այո, որտեղ ջերմաչափն է դրած, որտեղ հիմա արև է անգնում։ Ես ընդ բալի ծառ եմ հիշում, մեկ էլ բանը, ուրենին։ Մի օր կհրավիրեմ քեզ իրար հետ, կբողջ, ես ինչ էր, կբողջ ունենք մերոնց։ Գնում ենք Կոմիտասի սկիզբ, հետո Բաղրամյանով կիջնենք, ընկերներին կհանդիպենք, այս անգամ բոլորը կանանց հետ, ով կին ունի իհարկե, հետո կգնանք մի հատ Պրոշյանի վրա, թե Պարոնյանի ռեստորան, ընդեղ մի քիչ կնստենք, կզրուցենք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մերոնց, ջերմ շնորհավորանքների համար, շնորհավորանքների և խոսքերի համար, այո, Ուսուցչի օրվա արխիվ, այո, կապակցությամբ, շատ, շատ շնորհակալ եմ բոլորին, կարդում ենք, սրտիկներին դնում, արդեն չենք հասցնում պատասխանները գրել, ազդրում ենք, ձապով բանավոր ենք շատ խոսում և պատասխանում ենք ձեզ բանավոր։ Բայց ես արտասվեցի մի քանի անգամ, ու չէ։ Չի, ես ժպտում եմ։ Ա, շատ հաճելի է, ժողովուրդ։ Իմիջ այլս մի անգամից պարզաբան եմ, Հագայի պողոտայով են գնում, գիտեք, չէ։ Են փողոցն էլ Դավիթ Մալյանն է այն աչի վրա, որ գնացին մեքենաները։ Մենք Զեյթունով ենք մտնելու։ Հա, դե Կոմիտաս ենք մտնում։ Հա, քանի որ Կոմիտաներից խոսացինք, ուրեմն նախ ամենաառաջինը, ես այն տղային Բելգիայից, Վանաձորից, Էդգարին, որ ասեցի լայքը հեչ, Կոմիտան է կարևոր, ես նկատի չունեի, ինչ որ նյութական հարցեր, չէ։ Ուղղակի լայքը, նախ ես չեմ իմանում ով լայքը դրեց չի ցույց տալի իմոտ, չգիտեմ ձեր մոտ ցույց է տալի, թե չէ, իմոտ չի ցույց տալի լայքը ով դրեց։ Երկրորդը, կոմենտի ժամանակ մենք ձեզ հետ շատ թեկիչ ծանոթանում ենք, պատկերացնում ենք դուք ինչ մարդիկ եք, իսկ լայքի ժամանակ ես դրա համար ասի լայքը հեչ, կոմենտը։ Բայց լայքն էլ է կարևոր, կոմենտն էլ է կարևոր։ Ինչ էր, միքսը ոնց էր, միքս, մի խոսքով Արտուր Վարդանյան։ Վարդանյանը մտածեց, ինչքան շատ կոմենտ գրի, այնքան մեզ ինչ-որ օգուտ է, ու մի կոմենտը բաժանես 10 մասի, Արտուր ջան, շնորհակալ ենք իհարկե, օգնության համար, բայց ես այդ նկատի չունեի բացարձակ։ Բոլոր դեպքերում ամեն մեկը իր տեղում, համ լայքերը, համ կոմենտները, հիմա անգրվելը։ Ա, դու հետ ես ասում, բաղիարկը համար գրվեք, մեկ, որ մտնում ենք, հարցում են, իսկ քանի բաժանորդում են, ասում են 29,500, ասում են, պետք է անընդհանում են,
Ոչ է խոսում ասել, ասում չի աշխարհում։ Ռուսերից։ Ճիշտ է, ռուսերի չափ չենք, բայց շատ ենք, գրվեք խնդրում եմ։ Գրվեք մեկ, երկրորդը։ Պատրիոնի ժողովրդին եմ դիմում, իհարկե շատ շատ շնորհակալ եմ բոլոր Պատրիոնի մասնակիցներից, անեք դու շնորհակալ ես։ Իհարկե։ Երկուսով փաստորեն շնորհակալ ենք։ Նկատում եք Ռուբինյանց դուրս եկանք, այս Էսկոմը Ալմաստ գործարանն է, ես էլ հնդիկ երիտասարդներ գնացին, հա, հլը քանի արևը չէ արդեն վատն է, եկեք անջատեմ կշարունակենք, հա, թեքվեցի Սևակ փողոց, որ լույսը մի քիչ լավ լինի ու քանի մտքիս թելը չի կտրվել, անհույս, շարունակեմ, ուրեմն Պատրիոնի ժողովրդին մի հատ խնդրանք ունեմ, ժողովուրդ ջան, չգիտեմ այդ ոնց են անում, բայց քթեք ձևը, մտեք այդ Պատրիոնի էջի մեջ, ընդեղ ես նկարներ եմ տեղադրում, ու վերջի անգամ իմիջայլոց, տենց ստուգարքի նման լուսանկարներ եմ դրել, ձեզ հետաքրքիր կլիներ ինձ թվում, հա, գրեք ընդեղ հարցեր եմ տվել, հարցերին տեսեք քանի հարցին կարաք պատասխանեք, եթե հետաքրքիր է, մի խոսքով ձևը քթեք մտեք, որ ես էլ չհուսահատվեմ, էլի նկարներ դնեմ, թե չէ դնում եմ երկու երեք հոգի են ընդամենը տեսնում։ Ես անգամ երկու հոգի, չէ։ Հա, երկու հոգի, լայքը դրել էին երեք հոգի, բայց պատասխաններ գրել էին երկու հոգի, էդ էլ տենց Պատրիոնի խնդրանք, երեք ինչ-որ հարցեր էինք տալիս, առաջինը էդ կանֆետի մասին, այո, տղամարդիկ, ու Ձիանը, այ Ձիանը ինչ է, Արթևուսը կարծեմ, հա, մի վարկյան անջատեմ, ստերից դուրս գանք, դե լավ գնաց մեքենան, հա Ձիանը ջան, կներեք, չեմ հիշում ազգանունը, Ձիանեն ճիշտ էր նկատել, ինչի մենք Բելոչկա ասեցինք, որտև հայեր, եթե հիշում եք Բելոչկան, դե Ձիանան շատ լավ գրել է, գտեք Ձիանայի կոմենտը, մի հատ նայեք, ընդհանրապես իրար կոմենտներ կոչ եմ անում կարդակ, այո, որտեղ հաճախ լինում ան նույն բանը իրար հետևից գրում է, չէ, բացի դրանից, ընդեղ լավ բաներ են գրում, եթե չեք կարդում, չեք իմանում, հա, Ձիանան գրել էր, որ այդ Բելոչկան բանջիկի պես է պատատված, բանջիկի պես պատատված, ոնց որ այդ արձանի մեջ է, Միշկան ինքը եռանկյունի ու ավելի պլոտնի թղթով էր, դրա համար ես էլ Անահիտան էլ հենց կան կարդացինք, ասեցինք Բելոչկա, որտեղ Բելոչկան է տենց պատատավորվում, հիմա մի քիչ ավելի բարդ հարցը, որ ես ասեցի, Անահիտ ինձ առավոտ ասում է, դու հարցը կոռեկտ չդրեցիր մերոնց, ոչ թե Ստեփան Զորյան փողոց, այլ այդ մարդու անունով, այսինքն ամենամոտիկը պատասխանին Արմինեն էր, Առաքելյան, Արմինե ջան, շատ ճիշտ էի նկատել ու շատ շնորհակալ եմ քեզ, որ մեր կոչին լսելով Google չմտար, Արմինեն ասեց այդ Գումիշուկայի հետև ինչ-որ տես մի փողոց կար, այո, տենց փողոց կար, բայց անունը ոչ թե Ստեփան Զորյան էր, հա, փողոցի անունը Ռոստոմ է, Ռոստոմ, այ հիմա կարաք մտնեք Google, Ստեփան Զորյան խփեք ու կիմանաք Ռոստոմը այդ ինչ անուն էր, ստեղ կանգնած, ուրեմն Ռոստոմը Ստեփան Զորյանի ֆսիվդանիմն էր, հայերեն կեղծանուն կամ կարող է մատանին, դու հարցը սխալ ձևակերպեցիր էլի, դե մի խոսքով էլի Ստեփան Զորյանի անունով է այդ փողոցը, ու այ հենց հիմա այս րոպեին ես տակը կգրեմ այն վիդեոն, որի մեջ դա կա, եթե մեկին հետաքրքիր է, կարաք նայեք այդ վիդեոն, այն օրն էր, որ ես Դավիթ Անահիտը գնացինք այդ կողմերը, այդ կողմերը, այո, այսօր եկանք Խաչմերուկն է, ուրեմն Մամիկոնյանց փողոցի վրա ենք մենք, իսկ ես հատողը Շիրվանզադե փողոցն է, գնացինք դալշը, էլի ունենք հարցը դուն հետ, չէ, երևի չկար է, ավարտվեցին,
մեզ տանջող հարցերը։ Լավ, մի բան էլ ավելացնեմ, շծի ծաղակ։ Միկրոֆոնի վերաբերյալ, այն օրը հենց ես այդ վիդեոն հանեցի, պատմեցի ձեզ միկրոֆոնի մասին, այդ տղաներից երեկոյան պատասխան եկավ, ասեցին, ոչ մի պրոբլեմ, դեմ չեն, որ պատմեմ, դնեմ։ Ֆիրմայի էլի տղաները։ Ֆիրմայի տղաները, հա, այդ միկրոֆոնի։ Ու գրեցին, եթե ցանկացած ուրիշ հարց լինի, միշտ դիմեք մեզ եւ այլն։ Օգտվեք մեր ֆիրմայի ապրանքներով։ Այո։ Դե դա արդեն ստանդարտ բաներ են։ Արիստեղից Թեքվենք Տիգրանյան, հա։ Բայց Կոմիտասը ոնց կլինի, չեմ պատկերացնում, լույսի տեսակետից։ Նույնը, զուգահեռ են այս փողոցները։ Այս փողոցն է մի առանձնապես լավ չէր։ Բայց այստեղ գոնե կանաչն է շատ։ Արևը մի քիչ փակվում է։ Սիրում ես կանաչ անունդ։ Չէ, դե ստվեր է լինում, էլի փողոցները։ Այո, այս ամենալավ, արի է սենց ուղիղ, գնանք։ Բայց ինչ հետաքրքիր դառավ, չէ՞, որ առաջ կարտոֆիլ էր, հիմա ինչ ուզես ծախում է։ Հա, կարտոշկայի փողոց էին ասում ես փողոցին։ Ասեցի, որ Նիկողայոս Տիգրանյանի անվան փողոցը։ Չէ, չասեցի։ Չէ։ Իմիջալով ստեղ քույրերի գործարաններ, հա։ Հա։ Ու Տիգրանյանն էլ քույրեր էլի։ Մտեցանք Կոմիտասի հետ Խաչմերուկին։ Կոմիտասի սկզբում կանգնեցինք, այնտեղ Խաչմերուկն է, նախկին Կուտաս, հա, հիմա Գյուլբենկյան փողոցի հետ։ Այստեղ երկրորդ հարկը ինչ-որ բան են սարքը, կցակառույցը խանութից վերև, Անահիտը ենթադրում է, սրճարան է, բայց ինչ-որ նս փնթի է տեսքը։ Հա, բայց տեսաբլիցով կան, ես չգիտեմ, մետաղա ինչան, նույնն այն խանութը։ Դե գնալու ենք են մայդ, կաշխատենք պարզել, հա, ստեղ մեքենա կանգնեց, Կասյան փողոցն անդեղ։ Արի մի քիչ ներքև իջնենք։ Այս մասն էլ, հա, մի քիչ ներքև գնանք։ Այս մասն էլ ցենց անորոշ փագեցին։ Բաները շատ փչացրին փողոցին։ Ինչի համար է, ինչի՞ էս ընդ։ Իմաստը ինչա չեմ հասկանում։ Մի վաղ շաբաթ կիրակի ստեղ շուկա էին անում։ Անհետ կարող է հիմա էլ կամ ենք ուղակի չենք եղել շաբաթ կիրակի։ Չէ, բայց մի անգամ անցանք, չկար, դատարկ էր։ Մի անգամ անցանք, այստեղ մեքենաներ էին մեծ, ինչ որ կրուզալիկներ էին, ինչ էին, այդ էլ այդ հիշում եմ, բայց հետո դե այսքան ցույց տվեցին, դե ես իմաստը չենք հասկանում։ Այստեղ Սիթի է հիմա։ Սիթից առաջ հիշում ես, ինչ էր։ Ֆրեշ սուպերմարկետ, չէ։ Այո։ Ես հավա մեզ զանգ տալիս։ Իսկ ավելի շուտ էստեղ մեբիլի խանութ էր։ Հա, մեբիլի խանութը լավ հիշեցի։ Ու ես մայթը միշտ դատարկ էր լինում։ Ստեղ էլ միշտ լիքը կանգնելու տեղ էր լինում։ Հա, մեբիլի խանութի վրա կանգնեցինք, զանգ տվողը Գևորգն էր, մեր գիտարիստը։ Հարցրեցի այդ լուսանկարը, որ ուղարկել էին մեր վիդեոից էր, ասեց, հա, տելևիզորի էկրանից նկարել ուղարկել էր։ Նենց որ մերոնցից մեկը գրել էր, որ լուսանկարիչ կա մի հատ, երևի դա է նկարը, բայց պարզվեց չէ։ Մեր նկարածից կադր էր հանած, որտեվ դե Գևորգը նայեց այդ վիդեոն։ Էդ էլ տենց, հիմա բարձանանք, այնտեղ անցում կա էլ, անցումով անցնենք դիմացի մայթը։ Ես ինչ շատ ժողովուրդ եկավ։ Գիտեք, ժողովուրդ սիրում։ Սաղ աղջիկներ էին։ Հա, այդ տենց է, մեկ սաղ աղջիկներ են գալի, հետո մեկ էլ սաղ տղաներ են։ Ես ինչ, սարքեր են, աղմկոտ։ Ես է Գյուլբենկյան փողոցը, բայց հայեր մեզ նորից զանգ եղավ, պլանները փոխվեց, մենք իջնենք մեր Գագիկին ու Սվետային վերցնենք,
Կիևյան փողոցից ընդեղ են իրանք հիմա բնակվում, քանի Երևանում են, ու դրա համար մեզ մնացել է մի 20 րոպե ժամանակ. Անայդ, այդ վաղ գնանք են խանութը գտնենք, են որ ցուցահանդեսում տեսա քաղցրավերիքները. Ընդեղ շուտ աուրա է գրած. Բայց ամենավատը ես խանութի անունն էլ չեմ հիշում. Դե որ հարցնենք քաղցրավերիք ժողովուրդը երևի կասեն։ Հա, ոնց որ աուրա է գրած. Լավ գնանք. Ես քիշում ես Պուլպուլակից ձախ ասեցին են Մերգելյանի մոտի։ Դե աչ։ Լավ։ Ինչ ձախ ասեց։ Ինչպես միշտ լրիվ անպատրաստ գնում ենք։ Այդ աուրան հակոստի սրահը։ Հա։ Հա, ասես նկարները։ Այո, ավելի սիրուն է ձևավորված, կամ թե Էվրիկան, որ սախտիկին անպակում են։ Հա, որ լերի փակ չի, հա, մի քիչ մեջ է երևում, հա, այդ դուրդ գալիս է, հա։ Կարողա դու ճիշտ ես։ Այլի, փաստորեն միտքը ճիշտ էր ընդեղ շուկա, ես ինչ է հազանգ են տալի մարդ չի կարում նկարի։ Աշոտ։ Հա, ես էլ Աշոտն է։ Հա, Անայիտ Աշոտին պատասխանում է, ես կարամ հանգիստ նկարելով գնամ։ Հասանք ես մի անկյունը, ստեղ չկա ոնց որ թե, ընդեղ չայ կոֆ է, ստեղ սուպեր մարկետ է, ես բակը մանրամասն մտել ենք, հետո դուրս, արի Անայիտ, ստեղ մեքենա է գալի։ Անայիտը մնաց հարցնի ընդեղ, ստեղ Վարշավ իրանոցը, չգիտեր, ստեղ Ֆրեշ Օք, ես չի, չէ ես, ես ինչ է, Ֆրեշ Օք, բանի մած մարդ կթանք, ասեց ընդեղա, այ հիմա կգնանք, դուք էլ կիմանաք որտեղա, մի րոպե ես փողոցը մի հատ ցույց տամ, դեպի Մերգելյան տանող։ Բայց լավը չի լույսը, ոնց ես ցույց տալիս։ Լույսը լավը չի, ճիշտ ես ասում, ես Պուլպուլակները, մի հատ էլ սպասի Կոմիտասը ստեղից ցույց տամ, այդ։ Ես էլ Կոմիտաս փողոցը, հաստորեն մենք սկզբում ենք կանգնած Կոմիտասի, համարները ստեղից են սկսում։ Ես Պուլպուլակը, ես էլ այգին աստեղ շատ ենք եղել նկարել, այգից բաբշի բան չի մնացել։ Մի քիչ մոտի կարի ասա, Անայիտ ջան։ Ասում այգից ոչինչ չի մնացել։ Թագը մնացել է, հենա գրած է, թագ։ Այգին գնաց, թագը մնաց։ Շատերվան ստեղ կա։ Բայց եկա նստարաններ են, այ ժողովուրդը նստած է։ Օրինակ դու ես այգում կնստեիր, ես չէի նստի։ Հա։ Խնդի ինչ որ։ Հա, ես կողքը տխուր է իհարկե, Զաբուրի հետևը, ես կողքն է մի բան չի, հա, մի խոսքով, զավտ, ինչքան ուզեցա լավ բան գտնեմ, չգտա, հա, էր տեսակ չէ, Չեսնի մանեկա, ես Բոքոնիկա Անայիտ, ես Բոքոնիկա ոնց որ լավն էր, չէ, ես չեմ հիշում, այդ որտեղ էր, ես էլ լավ չեմ հիշում, այն մասիվում, 5-րդում, որ մի մոմենտ մտանք մի երկու անգամ,
բանի, հինքա բանի կողքը շինանյութի։ Հա, նախկին են ռադիոտեխնիկայի մոտ։ Արյանցն ենք իմար։ Հա, ճիշտ է, ճանապարհը մերն է։ Կանգնել են, պատրաստ են մեզ զիջելու։ Հայենա, կտանք։ Կներեք։ Ահա, կարևոր տեղը իմացանք, լավ երիտասարդներ են հաճելի, ցանկանանք հաջողություն իրանց գործի մեջ։ Արաբական, այդքանը կարդաց։ Հա, իսկապես մի հատ կարդանք, ինչ է գրած։ Այն Այն ճար է կոչվում, այն ճար, արաբական քաղցրավենիք, չէ, հոգվանք։ Այդ այն ճարը գյուղ է, չէ ինչ որ ասեց։ Այդ չեմ հիշում, հա, տենց էր։ Ափսոս իհարկե Լիլիթը չկար, պատկերացնում եմ ինքը ոնց կտխրի, որ չկար, ինչ անենք։ Դե գնացինք։ Նկարին կարող հասցնենք, նոր գնաց։ Հա։ Երևի 5-ին էլի գնաց։ Այդ ասա, որ շուտ իմանանք, որ պետք է գնանք Գագուինս վերցնենք։ Դե լավ, անջատեմ ու վազենք, հայր ջան։ Ահա, Կաշանը անցնենք, 5-ից 6 րոպե է, չէ, չենք ուշանա։ Մենք հաստա չենք ուշանա։ Ու հեսա կմտնենք Եվան, հա, այս փողոցով կարենք գալ, հանգիստ։ Պաստորեն, դեռ ես Արաքին հետ քշեցի, որ ու դուրս եկանք Կիևան փողոց։ Ինչև Օրբելինա, չէ՞։ Գնացվել են։ Հա, ես դպրոցը անցնում ես են մի շենքում։ Հավա հիշեց ինչ դպրոց էր։ Մուրաց է էլի, հայ, Աղայան։ Հա։ Անցի, անցի, հանգիստ գնի, դպրոցից հետո է։ Հապսոս, դեղ շրջադարձ կար։ Որտեղ։ Այստեղ։ Հա։ Հիմա պետք գնանք եսին որտեղից շրջադարձ անենք։ Իսկ այդ գնաց։ Հիմա կարենք վերևը կանգնենք, հետո բարձրանայինք շրջադարձ։ Այ անայ ջան, որ այդքան ֆայմ ունենա, էլ ի՞նչ դարդ ունենք։ Լավ, դարդ։ Ասենք։ Ահա։ Բաղրաման փողոց 12:30 Համարյա գիշերային Երևան։ Այո։ Պրոշյանի հետ Խաչմերուկն ենք անցնում, ձախից ամերիկյան համալսարանն էր, չերևաց առանձնապես մեր ընկերներին տարանք տներով, մենք էլ գնանք մեր տուն։ Բայց ճանապարհին չիշնենք մի քիչ։ Ուսնեն կանիտ։ Կարելի է։ Հես Գևորգին էլ ասեցի։ Կգան կոմոտ։ Երևի կանցնենք, բայց տեսակ ինչ կան նստեցինք։ Ես չկա խոսալու բանկարանը այդ։ Ոնց ենք այդ սաղ չասած ապրում, այդ սաղ խոսքերը, ոնց կան ժամանակ։ Դեռ էլ չվերջացան։ Չէ, չվերջացան։ Դեռ կհանդիպենք։ Ու էլի չի հերիքի ժամանակը։ Ասանք Մոսկովյան։ Արի ես սենց թեքվեմ, ընդեղ Ղզվզնյակի կողմերը կկանգնենք, ինձ թվում այս ժամին ազատ կլինի։ Բաղրամյան, Մոսկովյան, Խաչմերուկ։ Եղակին մարդ կա դուրս։ Դե Գևորգը չի լինի հաստատ, չէ՞։ Չէ, ինչ։ Դե մեր քաղաքը ինչ ծա բոտակ եղանակին, մի ինչև 2-3 մարդ կա փողոցները։
Այդքան տաք չի, 20-21 աստիճան է հիմա, հեսա որ իջնենք օպերայի վերևը կնայենք, իչքանա, են հերվում Ֆրանսիայի հրապարակնա, թեքվենք Մոսկովյան, աչից Կասկադը, լրիվ դատար կլնա, մութը, իսկ կոֆիներն էլ արդեն կոֆին, հա, շուտ են կաղում, բայց դե ոմանք, որոշ կաֆիները, դե մենք էլ ռեստորանի համարը վերջինն էինք, Մաշտոց պողոտա, այստեղ նկատի ունեի, բայց դես որտեղ չկա, հա չէ, ես աստեղ կա, քաղաքին մարդ կա փողոցում, Անետ, կանգնած ենք նախկին Սկվաժնյաչոկի կողքը, ես ինչա, պաչի, ստեղ մի անգամ ասեցին իտալական ինչ-որ շոկոլադի խանութ չէ պտի բացվի, ընդ որում մեզ ասեցին շատ շուտ ա բացվելու, բայց կես տարի անցավ. Պաչի, պամույնը աչկերի տակ որ դնում են էլի մասկեքի նման, դա էլ չէ պաչի կոչում, այդ չգիտեմ այդ նրբությունները, մոտենում ենք Խաչմերուկին, Մաշտոց Մոսկովյան, ենք կողմից սեկանք, դատարկ, լավ դատարկա չէ կաղաքը, Երևան, ես երեկ հոգին են ու ես ու դու ենք, չէ հեն անդեղից էլ են գալի, շունը համ մարդկանց է տանցնում է, համ վրաները հաչում է, հա? Չէ, մեկինայի վրա էր հաչում, հա, հա, ես էլ կանսերվատորիայի փողոցը, Մարկ Գրիգորյանի անվան, ես շունը հիմա հետ ա ուզում գնա, դե հրաժեշտ ենք, չէ, ես երիտասարդները հեռացան, շատ աղմկոտ էին, դե լավ մնակ Հայերջոն, ստեսցուն ձեզ, ստեսցուն ձեզ, միշտ առողջ լինեք, խաղաղ երկինք, խաղաղություն տիրի այս աշխարին, այո, ինչ-որ
նա ստպավորությունա, որ ոնց որ ուզումա մոտենա խաղաղությունը։ Ինչու՞ն է հավասպես բան։ Ես մի քիչ վախենում եմ։ Ինչու՞ ագրեսիվն է բան կամ ոչ։ Ես շան չէ։ Գալիս եմ մեր շուն։ Դե հա ինչ։ Անա ջան, ես արդեն հրաժեշտ եմ տվել։ Հա։ Դու շնով ես զբաղված։ Ես ասել եմ։ Ահա։ Այո։ Մեգնացինք։ Մինչ վաղը։